Հայաստանի նոր կառավարությունը գրեթե ամբողջությամբ ձևավորված է, միայն արտգործ նախարար չի նշանակվել։ Այսպես վարչապետ Նիկոլ Փաշինյանի առաջարկությամբ և Արմեն Սարգսյանի հրամանագրով Աշա Կարապետյանը երեկ նշանակվել է պաշտպանության նախարար։ Նարեկ Մկրտչյանը, որն աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի պաշտոնակատարն էր, վերանշանակվել է այդ պաշտոնում։ Շրջակա միջավայրի նախարարի պորտֆելը պահպանել է Ռոմանոս Պետրոսյանը։ Հայաստան ունի նոր փոխվարչապետ, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախկին նախարար Սուրեն Պապիկյանն է։ Մյուս փոխվարչապետը Մեր Գրիգորյանն է, նա Գործադիրում պահպանել է իր պաշտոնը։ Տիգրան Ավինյանը հեռացել է փոխվարչապետի պաշտոնից։ Առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը պահպանել է նախարարական պորտֆելը։ Վահան Քերոբյանը ևս կշարունակի ղեկավարել Էկոնոմիկայի նախարարությունը։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի պաշտոնակատար Վարամ Դումանյանն էլ Նիկոլ Փաշինյանի առաջարկությամբ նշանակվել է այդ պաշտոնում։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար է նշանակվել Գնել Սանոսյանը, Գեղարքունիքի նախկին մարզպետը։ Արտակարգ իրավիճակների նախարարի փոփոխություն ևս տեղի չի ունեցել, Անդրանիկ Փիլոյանը կշարունակի ղեկավարել այդ գերատեսչությունը։ Նիկոլ Փաշինյանն ամեն դեպքում իր կաբինետի կազմում որոշակի փոփոխություններ իրականացրել է։ Այսպես ֆինանսների նախարարի պաշտոնակատար Ատոմ Ջանջուղազյանն այդ պաշտոնում չի վերանշանակվի։ Նրան կփոխարինի նախկինների օրոք աշխատած Տիգրան Խաչատրյանը։ Ռուստամ Բադասյանը, որն արդարադատության նախարարի պաշտոնն էր զբաղեցնում, չի վերանշանակվի։ Բադասյանին այդ գերատեսչությունում կփոխարինի մարդուրամունքների նախկին պաշտպան Կարեն Անդրեասյանը։ Նոր գումարման ազգային ժողովը շարունակում է աշխատանքը, խորհրդարանը փոխնախագահներ է ընտրում։ Ելույթերից առաջ Հայաստան և Պատիվ ունեմ ընդդիմադիր խմբակցությունները հայտարարել են։ Սահմանդրական դատանուն վիճարկել են ազգային ժողովի նախագահի ընտրության արդյունքները, քանի որ խորհրդարանը չի ապահովել իրենց կալանավորված թեկնածուների ներկայությունը և մասնակցությունը։ Ազգային ժողովի փոխնախագահի պաշտոնում քաղաքացիական պայմանագիր խմբակցություն առաջադրել է Ռուբեն Ռուբինյանի, Հակոբ Աշակյանի թեկնածությունները։ Հայաստան խմբակցությունը Իշխան Սաղաթելյանի թեկնածությունը, Պատիվ ունեմ խմբակցությունը թեկնածու չի առաջադրել։ Ռուբեն Ռուբինյանի հետ հարց ու պատասխանը հարթ չի անցել։ Պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Աննա Մկրտչյան այսօր Աժնիստի ժամանակ հայտարարել է, որ ԱԺ փոխնախագահի պաշտոնում առաջադրված Ռուբինյանն իր կյանքի որոշակի հատված անցկացրել է Թուրքիայում, ապա որակումները տվել, ինչը դուր չի եկել ԱԺ նոր խոսնակին, վերջինս հորդորել է խուսափել ցանկացած որակումից։ Հանրությանը հայտնի այն հանգամանքը, որ Ռուբեն Ռուբինյանը որոշակի ժամանակահատված իր կյանքի անցկացրել է Թուրքիայում, և այդ ժամանակահատվածի վերաբերյալ տեղեկատվություն որևէ մեկից չի տրվել, հաշվի առնելով այն հանգամանքը, որ ինքը արդեն բավական երկար ժամանակ է հանդիսանում է հանրային պաշտոնյա։ Ինչ է սա նշանակում։ Այս նույն իշխանությունը մեզ արդեն հրամցրել էր մի իրավիճակ, որտեղ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահը կարող էր լինել Թուրքի լրտես Օմեգա մականունը կրող, ինչը ըստ էության ենթադրում է, որ այդ ռիսկայնությունը կարող է պարունակել ազգային ժողովը, տեսականորեն նաև այս ազգային ժողովը, մասնավորապես այդ նույն իշխանությունը կարող է ազգային ժողովի այս անգամ էլ նախագահի տեղակալի պաշտոնում առաջարկել Թուրքի լրտես։ Ես ձեզ խնդրում եմ որակումներից զերծ մնալ։ Հակառակ պարագայում մենք շարունակությունը շատ դժվար ենք պատկերացնում։ Խնդրում եմ զերծ մնալ որակումներից։ Ինչ վերաբերում է ձեր հարցին, ես 2017 թվականին Թուրք ազգայնականի կողմից Ստամբուլում սպանված հայազգի լրագրող Հրան Դինքի անվան հիմնադրամի ծրագրի շրջանակներում մի քանի ամիս անցկացրել եմ, ավելի շուտ իրականացրել եմ հետազոտություն հիմնադրամի ծրագրի շրջանակներում Թուրքիայում, և ի դեպ երբեք դա չեմ թաքցել։ Առաջին ելույթովս մեր ընդդիմադիր գործընկերներին նախ և առաջ խնդրեմ, կամ եթե կուզեք պահանջեմ, առաջինը հարգալից խոսել ազգային ժողովի նախկին նախագահ Արադ Միրզոյանի մասին, հաջորդիվ պիտի անցնեմ ընդդիմադիր մի շարք պատգամավորների ելույթների վրայով ու փորձեմ հորդորել այլևս տեղափոխվել կառուցողականության դաշտ, որովհետև ամենայն անկեղծությամբ վստահեցնում եմ, եթե մենք էլ ձեզ հետ մտնենք նույն հունի մեջ, վստահաբար դրանից մեր քաղաքացիները չեն շահի։ Տեսանը վստահաբար շատ ավելի հետաքրքիր կլինի, և նաև գուցե ձեզ համար ոչ այդքան նպաստավոր, բայց քաղաքացիները չեն շահի։
Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը 3 շնորհավորական ուղեր ցեղել Նիկոլ Փաշինյանին Հայաստանի վարչապետի պաշտոնում նշանակվելու կապակցությամբ, ուղերձում նշված է. Հուսով եմ, որ ձեր ղեկավարած կառավարության գործունեությունը կնպաստի ռուս-հայկական բարեկամական դաշնակցային հարաբերությունների հետագա զարգացմանը, ինչպես նաև հարավային Կովկասում խաղաղության, անվտանգության և կայունության ամրապնդմանը։ Մեր կողմից պատրաստ ենք շարունակել կառուցողական երկխոսությունը և երկկողմու տարածաշրջանային օրակարգի արդիական հարցերի շուրջ համատեղ աշխատանքը։ Հիշեցնենք, Նիկոլ Փաշինյանը վարչապետ է նշանակվել 3 ըստ սահմանադրության հանրապետության նախագահ, նորընտիր ազգային ժողովի լիազորությունների ժամկետը սկսվելուց հետո անհապաղ վարչապետ է նշանակում խորհրդանական մեծամասնության ներկայացրած թեկնածուին։ Պաշտպանության նորանշանակ նախարար Արշակ Արապետյանը նշանակումից 1 օր անց հանդիպել է Հայաստանում Ռուսաստանի արտակարգ և լիազոր դեսպան Սերգեյ Կոպիրկինի հետ։ Դեսպանը շնորհավորել է պաշտպանության նախարարին պետական բարձր պաշտոնը ստանձնելու կապակցությամբ։ Նախարարն իր հերթին շնորհավորել է Հայաստանում Ռուսաստանի դեսպանության պաշտպանության հարցերով նորանշանակ կցորդ գնդապետ Իգոր Շչերբակովին և հաջողություն մաղթել առաքելության ընթացքում։ Հանդիպան ընթացքում քննարկվել է երկկողմ ռազմական և ռազմաքաղաքական համագործակցության լայն շրջանակ, այդ թվում նաև երկուստեք հետաքրքրություն ներկայացնող ընթացիկ հարցեր։ Կարծիքներ են փոխանակվել տարածաշրջանային անվտանգության խնդիրների շուրջ, կողմերը բարձր են գնահատել հայ-ռուսական դաշնակցային փոխգործակցության և քաղաքական երկխոսության ընթացքը, ինչպես նաև արդյունավետ համագործակցությունը պաշտպանական ոլորտում։ Հայաստանում անցած 1 օրում կորոնավարակի դեպքերի թիվն աճել է 237-ով, հիվանդությունից մահվան դեպք չի գրանցվել, հաղորդում է առողջապահության նախարարությունը։ 3 իրականացվել է 7398 թեստավորում։ Այսպիսով COVID-19-ի տվյալ պահին Հայաստանում բուժվում է 4681 մարդ։